Ֆիլմը նվիրվում է առաջին գծում ծառայող զինվորներին և սպաներին։ Ճիշտ են ասում, որ հայերը մազոխիստ են։ Եվ հենց դրա համար ձեզ կոտորում ենք։ Ուրեմն ես ինչ պիտի անեմ։ Հրամանատար ասես, որ մեքենաների տակ պայթուցիկ կա։ Դու նայի հանգրես մարդման չմոտիկա, նա չեմ ուզում անում ես խուճապ։ Բարձը։ Ինչ ենք անալու։ Հանգիստ, հիմա ինչ անում ենք, հանգիստ ենք անում։ Երկու մեքենաների տակ էլ պայթուցիկներ կան, բայց մեկի պայթուցիչը չկա։ Այսինքն թայմերները իրենց զապարներով վրան չեն։ Քշել գիտես։ Հա։ Առաջի հերթին պետք է ավտոմեքենաները դուրս անենք։ Չեմ ուզում բոլորի աչքի առաջ գործ։ Ինչ որ բան ա պատել։ Այդ ջան ավտոմեքենաների բանալինն ա պետք է շտապ զորամասից դուրս անենք։ Ինչի համար։ Պարոն փոխընտապետ, հիմա հեռախոսը փոխանցում եմ վարորդներից մեկին։ Լսում եմ, պարոն փոխընտապետ։ Լսում եմ, պարոն փոխընտապետ։ Հարկավոր էր առանց աղմուկի վնասազերծել պայթուցիկ սարքերը։ Ուճապի ցանկացած դրսևորում կարող էր ավելացնել զոհերի քանակը, եթե իհարկե պայթյուն տեղի ունենար։ Պետք էր գործել զգույշ և շատ արագ։ Այս պայթուցիկներից երկուսի վրա էլ պետք է պայթուցիչներ լինեին։ Արտակինից այսպես տեսքում են։ Ստացվում է կամ չեն տեղադրել, կամ էլ… Thank you.
44, 43, 42, 41, 40, 39, 38, 37, 36, 35, 34, 33, 32. Մեզ հաջողվեց առանց զոհերի վնասազերծել պայթուցիկ սարքերը։ Բայց ավարտը կարող էր տխուր լինել, եթե մենք ժամանակին չմիջամտեինք։ Այնուհետև հարկավոր էր գտնել և գերեվարությունից ազատել համբարձում պահում։ Քանի որ հետախուզությունը արդեն բավարար տվյալներ էր հաղորդել նրա գտնվելու վայրի և նրան հսկող պահակախմբի մասին։ Արոն, հանեք ես շանը, հսում եմ։ Հանագծրու։ Ինդ ոս կոր է, ուտելու բան տվել եք սրան, տվել ենք չի կերել, ինչի, իրան գյուղում ավելի լավ են կերակրում, երբ են գնում տարածքին ծանոթացնես, հան, այդ որ այդ կան խրամատ եք փորել մեր հողի վրա, դրա տակից ոնց պիտի դուրս գաք։ Ոչ մի բան էլ չեմ ասում։ Գիտես քո նման քանի հոգի է այդպես ասել այ շուն։ Անունդ շուտ շուտ ասում ես, որ չմոռանաս, հա՞։ Տարեք ես շանը։ Աստվածներ,
Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։